Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը երեք հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոյի հետ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը մանրամասներ է ներկայացրել նրանց հեռախոսազրույցից։ Ըստ հաղորդագրության զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ և հույս են հայտնել, որ հատուկ ներկայացուցիչների Վիեննայում կայանալիք երկրորդ հանդիպումը արդյունավետ կլինի։ Նշենք, որ հանդիպմանը շատ քիչ ժամանակ է մնացել և Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը տեղի կունենա փետրվարի 24-ին Վիեննայում։ Նշենք, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման նպատակով հայ և թուրք ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլեչի առաջին անգամ հանդիպումը եղավ հունվարի 14-ին Մոսկվայում, որից հետո կողմերը հայտարարեցին, թե համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Սակայն բանագնացների երկրորդ Վիեննայում կայանալիք հանդիպման նորակարգի մասին կողմերը մանրամասներ չեն հաղորդում։ Միայն Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը օրերս խորհրդարանում ասաց, թե Երևանը սահմանի բացմանն ու դիվանագիտական հարաբերությունների հաստատմանն ուղղված առարկայական քննարկումներ է ակնկալում։